Բելգրադի մարզի նահանգապետ Վիչսլավ Գլադկովը հայտնել է, որ Ուկրաինայի զինված ուժերի դիվերսիոն հետախուզական խումբը այսօր մտել է Բելգրադի մարզի սահմանամերձ շրջաններ։ Այս մասին հայտնել են նաև Պուտինին, ասել է Ռուսաստանի նախագահ Մամուլի քարտուղարը։ Ուկրաինական հետախուզությունը պնդում է, որ Բելգրադի մարզում ռազմական գործողություններին մասնակցում են միայն մեջբերեմ ընդդիմադիր հայացքներով ռուս քաղաքացիներ, ովքեր պատրաստ են զինված պայքարի Պուտինի հանցավոր ռեժիմի դեմ։ Ուկրաինայի պաշտպանության նախարարության գլխավոր հետախուզական վարչության ներկայացուցիչ Անդրեյ Յուսովը հավելել է, թե Ազատություն Ռուսաստանի լեգիոնը և ռուս կամավորական կորպուսը գործողություններ են իրականացնում Բելգրադի շրջանում, որպիսի հետ մղեն ռուսներին և ստեղծեն անվտանգության գոտի։ Ռուսական աղբյուրներն էլ հայտնել են, թե այսօր Բելգրադի մարզներ թափանցած խումբը գրավել է Գարապոդել գյուղի մշակույթի տունը։ Մի քանի սահմանամերձ գյուղերում այսօր իսկական մարտեր էին, ռուսական տարածք էին մտել ուկրաինական տանկեր, զրահամեքենաներ, գյուղերում լսվում են պայթյուններ, օդում էլ ռազմական օդանավեր և ուղաթիրներ են։ Մոսկվայում էլ այսօր առավոտյան հրդեհ էր բռնկվել մի շենքում, որտեղ գտնվում է Պրեաբրաժենսկի շրջանի զին կոմիսարիատը, տարհանվել է 350 մարդ։ Զին կոմիսարիատը գտնվում է առաջինից երրորդ հարկերում, մյուս հարկերում գրասենյակներ են սրճարան և սպա կենտրոն, ինչներ հրդեհի պատճառը չեն հայտնում։ Միևնույն ժամանակ ռուսական ուժերը կրկին ուժգին ռմբակոծում են ուկրաինական բնակավայրերը։ Այսօր հարվածի տակ էր Խարկովը, իսկ գիշերը ռուսական զորքերը հրթիռներով և անօթաչու սարքերով հարվածել են Դնեպրոպետրովսկի շրջանին։ Ըստ ուկրաինական կողմի ընդհանուր առմամբ արձակվել էր 16 հրթիռ և 20 շահիդ, անօթաչու թռչող սարք, 4 հրթիռ և բոլոր անօթաչու թռչող սարքերը խոցվել են, վիրավորվել է 8 խաղաղ բնակիչ։ Մինչ այդ Բախմուտի ամբողջական գրավման մասին հայտարարած Վագներ ռազմական խմբավորման ղեկավար Եվգենի Պրիգոժինը այսօր հայտարարեց Վագների վարձկաններին մինչև հունիսի 1-ը Բախմուտից հանելու մասին։ Նրա խոսքով վարձկանները մնալու են Բախմուտում 5 օր, որից հետո մինչև հունիսի 1-ը նրանց տեղը զբաղեցնելու են Ռուսաստանի պաշտպանության նախարարության ստորաբաժանումները։ На Хромово мы не идем. Հետևաբար մենք չենք գնում Խրոմովո, չենք գնում Իվանովսկոյե, մենք հանձնում ենք մեր դիրքերը և 25-ին լքում ենք մարտական գոտին, վերակազմավորման և վերազինման համար։ Покидаем зону боевых действий. Շաբաթ օրը Վագները հայտարարեց, թե ամբողջությամբ գրավել է Բախմուտը, հասնելով նրա արևմտյան ծայրամասեր, ուկրաինական կողմը սա հերքում է, Պրիգոժինը սակայն շարունակում է պնդել. В населенном пункте Бахмут нет ни одного украинского военного. По той причине, что мы перестали брать пленных. Բախմուտում չկա ոչ մի ուկրաինացի զինվոր, մենք գերի չենք վերցնում, բոլորին սպանում ենք, մարմիններ ինչքան ասես կա, ահա որ շատ են. Пристрелили, пленных не берём. Ուկրաինայի զինված ուժերի արևելյան խմբավորման խոսնակը միևնույն ժամանակ ասում է, թե ուկրաինական ուժերը դեռևս մնում են Բախմուտում և մտադիր են պաշտպանել այն։ Նրա խոսքով ռուսական կողմի հայտարարությունները Բախմուտն ամբողջությամբ գրավելու մասին իրականությանը չեն համապատասխանում։ Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Աննա Մալյարն հանգստյան օրերին հայտարարել էր, թե Բախմուտն այսօր կիսաշրջափակման մեջ է և ուկրաինական ուժերը գրոհում են քաղաքը տարբեր հատվածներից։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը երեք հայտարարել է, կարևոր չէ, ուկրաինական կողմը կորցրել է Բախմուտը, թե ոչ, Բախմուտի համար մարտերում Բայդենի խոսքով Ռուսաստանը մոտ 100 000 մարդ է կորցրել։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտն իր զեկույցում հաստատում է Պրիգոժինի հայտարարությունը, գրելով, թե Վագների ջոկատները ըստ երևույթի հասել են Բախմուտի արևելյան վարչական սահմանը։ Սրա հետ մեկտեղ ամերիկացի փորձագետները նկատում են, թե Կրեմլը փորձում է Բախմուտի գրավումը ներկայացնել որպես մեծ պատմական հաղթանակ, քանի որ դեռևս չունի մարտավարական հաջողություններ Ուկրաինայում։ Առաջին ալիքը նույնիսկ հայտարարել է, թե Բախմուտը գրաված վարձկանները պետք է իրենց զգան ինչպես իրենց պապերը Բեռլինում։ Ու մինչ Մոսկվայում նշում են Բախմուտի գրավումը, Կիևը հայտարարում է, F-16-ների հարցը կարելի է արդեն լուծված համարել, Ուկրաինայի ռազմաութային ուժերի ներկայացուցիչը հայտարարել է, թե Ուկրաինային կարող են հանձնել մեկ տասնյակից ավելի արդիական կործանիչներ, Յուրի Իգնատը հույս է հայտնել, թե F-16 կործանիչների տեղափոխումն Ուկրաինա տեղի կունենա հնարավորինս շուտ։ Մինչդեռ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը դեռ վերջնական որոշում չի կայացրել, ԱՄՆ-ն կտրամադրի այդ F-16 կործանիչները
ուսուցիչները, թե դա կանային դաշնակիցները, հայտարարել է Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը. I'm not going to put a timetable on it. What the president has said is that he'll sit with Նախագահ Բայդենն ասել է, որ այսօր Միացյալ Նահանգներն աշխատում է դաշնակիցների հետ, որոշելու թե ով, երբ եւ քանի F-16 կործանիչներ կտրամադրի Կիևին։ Ամերիկացի պաշտոնյան շեշտել է, թե առաջկայում սպասվող հակահարձակմանը այդ կործանիչները անհրաժեշտ չեն։ Իսկ այն ինչ պետք է հակահարձակումը սկսելու համար տանկեր, հայմերսներ եւ այլ համակարգեր ուկրաինական կողմն արդեն ունի։